Բարև ձեզ սիրելի ռադիոլսողներ, նաև հանրային ռադիոյի կայքում, YouTube-յան, Facebook-յան էջերում մեզ հետևողներ, այսօր ներկայացնելու ենք մի ես կասեի նոր, բայց նաև շատ հին արմատներ էսպես ունեցող մասնագիտություն, թե ոչն է այն նախ լսենք իմ գործընկեր Իզաբելա Գրիգորյանին. Նրանք ոչ միայն անչափ սիրում են բնությունը, այլ նաև արարում են կանաչ գեղեցկություն։ Նրանց ստեղծագործ մտքի, վարպետության և ինքնատիպ գաղափարների շնորհիվ բացօթյա ցանկացած տարածք վերածվում է գեղագիտական տեսարժան վայրի։ Եվ որն ամենակարևորն է, նրանց շնորհիվ հնարավոր է բնությանը մոտ լինել ամենուր։ Լանդշաֆտային դիզայն, մասնագիտություն, որը հնարավորություն է տալիս գրագետ նախագծելու, կազմակերպելու, կանաչապատելու և դարձնելու մեզ շրջապատող աշխարհն ավելի հարմարավետ ու ներդաշնակ։ Որն անսահման հետաքրքիր է և բազմաշերտ, գեղագիտություն, դիզայն, ճարտարապետություն, շինարարություն, այգեգործություն, բուսաբանություն, շրջակա միջավայրի կայունություն։ Վաղ ժամանակներից ի վեր մարդը փորձել է իր շուրջը փնտրել հարմարավետություն, ուրախություն ու գեղեցկություն։ Ժամանակակից աշխարհում այս հարցում օգնության են հասնում լանդշաֆտային դիզայներները, բնության և դիզայնի մեծ սիրահարները։ Իսկ ամեն ինչ սկսվում է տարածքի մանրակրկիտ վերլուծությունից ու ինքնատիպ գաղափարից։ Մեծ ժամանակ ու ջանք պահանջող մշտական թարմացում և նորանոր լուծումներով լի անվերջանալի ստեղծագործական գործընթաց, որը պահանջում է բազում գիտելիքներ, հմտություններ, ստեղծագործական ունակություն, համբերություն, դիզայներական մտածողություն և ինքնատիպ մտահղացումներ։ Իմ զրուցակիցը ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանի դիզայնի ֆակուլտետի դեկան, ճարտարապետության թեկնածու պրոֆեսոր Արտաշես Մելիքյանն է։ Բարև ձեզ, պարոն Մելիքյան։ Բարև ձեզ։ Ես ասում եմ հին արմատներ, որովհետև դե այդ հին աշխարհի հրաշալիքներից մեկը հենց այդ Կախովի Բաբելոնի այգիներն էր, չէ՞, այդ լանդշաֆտի, որի մասին ափսոս մենք չենք տեսել, բայց դե եթե հին աշխարհի հրաշալիքներից մեկն էր, պատկերացնում ենք այսպես նկատի ունենալով բուրգերը և այլն, թե դա ինչ հրաշք էր։ Այս առումով իհարկե մարդիկ երևի այս ձգտումը միշտ եղել է, այս բնության հետ ներդաշնակության, չգիտեմ, և այլն, բայց որպես ասենք մասնագիտություն, գիտություն, դա երևի ինձ թվում է մի 100, չգիտեմ, 100 տարվա շատ պատմություն կունենա, չէ, այսպես որ նայենք, չնայած դե գիտենք այն Լյուդովիկոսի այգիները և այլն, այսպես եղել են, բայց այսպես լուրջ մասնագիտություն երևի այդքան տարիքով չի, չէ, այդպես։ Այո, համաձայն եմ ձեզ հետ։ Լանդշաֆտային դիզայնը, իհարկե, ինչպես նշեցիք, արմատները շատ խորն են դեռ հելենիստական ժամանակներից, բայց նեղ մասնագիտացում ինքը արդեն ստացել է վերջ երևի 100-ամյակում, այն առումով, որ մարդիկ եկան են գիտակցության, որ այն շրջակա միջավայրը, որ իրենց շրջապատում են, այս պետք է լինի էսթետիկ և լինի հարմոնիկ բնության հետ, և սկսեցին փնտրել այն ուղղությունները, որը կնպաստի ճիշտ օգտագործել այն տարածքները, որոնք կարող են փոխարինել իրենց այն բնությունը, որը երևի թե ժամանակակից ուրբանիստական կյանքում մարդը մի փոքր զրկված է այդ միջավայրից, և մարդիկ փորձեցին մտնել այդ ոլորտի մեջ, և այո, այսօր այն բավական արդիական է, բավական, և եթե կարճ ասենք, այսինքն լանդշաֆտային դիզայնը այն է, ինչ ստեղծում է մարդուն առօրյան գեղեցիկ, հարմոնիկ և էսթետիկ իր շրջակա միջավայրի հանդեպ։ Եթե նայում ենք Երևանին, մենք շատ դրա կարիք ունենք, այսպես մեր քաղաքներին։ Այո, համաձայն եմ։ Կարծես այդ մասնագետների պակաս ենք ունեցել ժամանակին, չնայած իհարկե ունենք փայլուն օրինակներ այս վերջի շրջանում, և առաջ էլ ունենք, բայց կարծես մեզ մոտ այսպես այդ լանդշաֆտը խեղտել ենք միշտ այդ շենքերով, չգիտեմ, այս քարով, ամեն ինչով, ու այսպես մտածում ես, որ կամ այդ մասնագետներ չենք ունեցել, կամ էլ ունեցել ենք, բայց հաշվի չեն առել այսպես այդ մասնագետների կարծիքը, այ ինչ կարծիք է դուք։ Հետաքրքիր հարց է իրականում և առօրյա, բայց եկեք հաշվի առնենք մի փաստ, որ Երևանը բազմամյա տարիների պատմություն ունի, և այդ ընթացքում Երևանը միշտ կառուցապատվել է, ձևափոխվել, անդլայնվել է,
Եվ այդ առումով իհարկե պատմական քաղաքներում ստեղծել նոր լանդշաֆտային համակարգ կարծում եմ մի փոքր դժվար էր, եւ ելնելով եղած կառուցապատումից պատմականից դեպի նորը, այդտեղ իհարկե երևի թե վիրաբույժի պես մոտեցում պետքա ցուցաբերի մասնագետը, որ միևնույն ժամանակ պատմական միջուկը չաղավաղվի եւ միևնույն ժամանակ այդ առաջարկը հարի նաեւ նոր ժամանակակից ճարտարապետությանը, քաղաքաշինությանը եւ այլն։ Իհարկե, ինչպես նշեցիք, այո, մենք ունենք բավական լավ օրինակներ մեր քաղաքում, որտեղ փորձ է արվել լանդշաֆտային դիզայնը մի փոքրիկ հատվածով բնությունը, որը համապատասխան ունի համակարգ, ոչ թե քաոսային, այլ ունի համակարգ, ընդգրկել այ մեր խիտ կառուցապատման մեջ։ Խոսքս վերաբերում է փոքր կենտրոնի մասին, որտեղ իհարկե այո, այդ խնդրը մենք ունենք։ Եվ կարծում եմ, որ կան օրինակներ, իհարկե ավելի հաջող է ստացվել, եւ քաղաքացիները կարծում եմ նույնպես կվկային, երևանցիները, որ այո, այն ժամանցը, որ ենք ունեն, շատ փոքր երևի թե օրվա մեջ, իրանք հենց անցկացնում են նման նախագծված նման վայրերում։ Պարոն Մելիքյան, ես նայում եմ այսպես համացանցում այս մասնագիտության հետ կապված ու տեսա, որ ասենք այն հարուստ երկրներում, նաև այսպես մեծ երկրներում, որտեղ այդ մեծությունն էլ կապ ունի հավանաբար եւ հարստությունը, ասենք Միացյալ Նահանգներ, Մեծ Բրիտանիա, այնտեղ կարծես սա երկու մասնագիտություն է, ասենք լանդշաֆտային դիզայներ ու ճարտարապետ։ Ու ասենք դիզայները կարող էր ասենք չունենալ այսպես կրթություն բարձրագույն, կամ ունենար միայն բակալավրիատ կամ ինչ որ վերապատրաստում անցներ, բայց ճարտարապետը պարզե պիտի լիներ այսպես փայլուն մասնագետ, նաև պիտի այսպես ինչ որտեղ բուսաբան լինեին նաև եւ այլն, հա։ Բայց փոքր այնպիսի երկրներում, ինչպիսին Հայաստանն է, որտեղ ասենք այդ միլիարդատերերն ու մեծ հարուստներն էլ այդքան շատ չեն, որ պատվիրեն, չէ, այնտեղ մասնավորն էլ է շատ պատվիրներ անում, այստեղ չեմ կարծում, որ այդքան ճյուղավորում ունի այս մասնագիտությունը, այսպես նեղություն ունի, հա, երևի այստեղ երևի ամբողջացված է, ասենք մի մասնագիտության մեջ է ներառված, այդպես է թե չէ։ Ասեմ, որ այո, այն առումով, որ այո, լանդշաֆտային դիզայն, մենք համարվում ենք որպես լանդշաֆտային դիզայն, որպես առանձին ճյուղ, բայց շատ անգամ այո, դրանով զբաղվում են ճարտարապետները, շատ անգամ դրանով զբաղվում են դիզայներները։ Ինչի համար? Որտեղ իմ խորին համուզմամբ ճարտարապետությունը, ընդհանրապես նախագծային ոլորտը, ինչպես նաև դիզայներական, դրանք պոլիգամ մասնագիտություններ են, եւ իրենց մեջ ընդգրկում են բավական շատ մասնագիտություններ, հարող մասնագիտությունների որոշակի ելևէջներ, որոնք ծառայում են այդ նախագծերին, որտեղ նախագիծը բնավ իր մեջ ընդգրկում է տարբեր, այ դուք նշեցիք բուսաբանական գիտելիքները, այսինքն պարտադիր է ստեղ դենդրոլոգիական գիտությունը միանշանակ պետք է տեղ գտնի, իհարկե ստեղ հիդրոինժիներիան պետք է տեղ գտնի լանդշաֆտային դիզայնում, հաշվի առնելով շատրվաններ, ջուրը ցիրկուլյացիա անելու համար եւ այլն եւ այլն, այսինքն նախագծողը պետք է բնավ տիրապետի նաեւ այդ սկզբունքներին, իհարկե ընդգրկելով այն մասնագետներին, նեղ մասնագիտություններին, որոնք կաջակցեն, կօժանդակեն իրենց մասնակցությամբ նախագծի իրականացմանը։ Բայց մեր երկրում իհարկե այն մասշտաբները, որ դուք նշեցիք Նյու Յորքի կամ Լոնդոնի հետ կապված, բնավ տենց չի, մենք փոքր երկիր ենք եւ երկրի մեջ էլ հիմնական ուղությունները նորարարական մեծ մասը կենտրոնացած է Երևանի վրա, եւ այո, ցավոք, իհարկե ցավոք, իհարկե ցավոք, և կենտրոնացած են մասնագետները հիմնականում արարելու հենց Երևանում, դրա համար այդ ճանապարհին հիմնական նախագծողները հանդես են գալիս ճարտարապետ դիզայներները։ Եվ այստեղ ես մի առանցքային բան եմ ուզում նշել, որ մասնագիտությունները, ինքնին ճարտարապետությունը եւ դիզայնը, իհարկե մեկը մյուսին լրացնող մասնագիտությունները։ Կա ոլորտ, կամ որ թեմա, որտեղ դիզայներն է լրացնում ճարտարապետին, կա թեմա, որտեղ ճարտարապետն է լրացնում դիզայներին, եւ սրանք միանշանակ մեկը մյուսին շարունակող մասնագիտություններ են, եւ դա իր արդյունքն է տալիս այ ձեր վերևը բարձրացած հարցի շուրջ՝ լանդշաֆտային դիզայնի արդյունքում իհարկե համատեղ աշխատանքը, այո։ Հետաքրքիր է, ես նայեցի, որ
Այսպես աշխարհում ընդհանրապես դիզայները ամեն երկիր կարծես ունի իրենը, կա իտալական, չգիտեմ, ֆրանսիական, հարթ տարածքի իտալականը, ոչ հարթ, ասում են ռուսականը, այլ այս առումով հայկականը հետարքիր կլներ, որովհետև մեր բնությունն էլ շատ բազմազան է, չէ՞, այսպես ես պատկերացնում, ասենք եթե ղափանում արվեր, ինչ հետարքիր կլներ, կամ մեղրիում, որ այսպես հին ժամանակ, ասենք, մի տանկը տուրը, մյուսի բակներ եւ այլն, ասենք ես մտածում, եթե գա օրեր մենք հարուստ երկիր լինենք եւ այդ պահանջված լինի դիզայնը ոչ միայն Երևանում, որքան հետարքիր նախագծեր կարող են լինել ըստ բնության, այսպես որ նայում ես, այնպես որ ես մտածում եմ, որ մենք եթե իսկապես ես, չգիտեմ, խաղաղություն լինի եւ այլն, Հայաստանում ես դիզայներները շատ անելիք կունենան։ Այ հիմա որ գանք այդ մասնագիտությանը, ասենք մեզ մոտ Հայաստանում, ինչ պահանջարկ կա այդ մասնագիտության, այն առումով, որ ես նկատի ունեմ, որ մարդիկ գալիս է ստեղ սովորում, ավարտում են, աշխատանք գտնում են, թե չէ։ Ասեմ ձեզ, որ պահանջարկը մեծ է այսօր, ես վստահաբար կարող եմ նշել, որ այո, պահանջարկը մեծ է, որովհետև նախագծային ոլորտը, ինչպես նաև լանդշաֆտային դիզայնը, դա նաև բաժանվում է ենթակետերի, այսինքն ձեր նշած օրինակի համար Դելիսյան դաշտերի կամ Վերսալից սկսած մինչև առանձնատներին հարող հողամասերի ձևավորում, եւ այստեղ իհարկե բավական մեծ է, եւ ոչ միայն լանդշաֆտի հետ կապված, այնտեղ նաև մենք ունենք բազմաթիվ ճյուղեր նախագծային, եւ այսօր այո, մարդիկ, ովքեր ռեալ պատկերացնում են եւ տեսնում են իրենց ապագայում մասնագիտության մեջ, միանշանակ իրենց տեղը գտնում են, միանշանակ, որովհետեւ համապատասխան կրթությունն էլ է նպաստում, այն կրթությունը, որ ինքը ստանում է այդ 4 տարվա մեջ, կամ եթե շարունակական արդեն նաեւ մագիստրատուրայում, այո, այդ մասնագիտը, եթե իրոք նվիրված է մասնագիտությանը, այո, ինքը այդ տեղը կգտնի, որովհետեւ գիտեք ինչ, կա հիմա արդեն մի երևույթ, որ այնպես նշեցի, առանձնատները, որոնք արդեն մարդիկ ձեռք են բերել, կամաց-կամաց վիճակը տվյալ անձի, օրինակի համար ասենց X անձի, կամաց-կամաց բարելավում է ելնելով համաշխարհային վիճակի, երկրի տնտեսական վիճակից, իր անձնական ինչ-որ գործերից, եւ մարդիկ ձգտում են արդեն հողամաս կոչեցյալը, որ իրանք տնամերձ ունեն, կամաց-կամաց վերացեն մի հետաքրքիր այգու եւ վերացեն մասնագիտի կողմից նախագծված, որտեղ մեզ, ինչպես եւ նշեցի, քաչ հայտնի Վերսալը, կլինի Պիտերգոֆը, կլինի կանոնակարգված հատակագծով, թե կլինի քարե այգիները, ինչպես կար արևելքում, եւ մարդիկ կամաց կամաց սկսում են մոտենալ, իրենց մոտեցնել բնությանը եւ համապատասխան այդտեղ արդեն համապատասխան մարդկանց միջամտությունը մասնագետների ընդգրկվում է։ Հիմա մեզ որ լսում են, ասենք այն երիտասարդները եւ ծնողները եւ այլն, որ ուզում են այսպես մասնագիտություն ընտրեն, ու այս մասնագիտությունը գրավում է իրանց, ընդհանրապես դիզայնը ընդհանուր առմամբ այսօր գրավիչ մասնագիտություն է, այսպես նայում եմ, այ ինչ պիտի իմանան, առաջ ես մտածում եմ, որ պիտի անպայման լավ գծագրել իմանային, մինչև համակարգիչը, բայց կապ չունի, եւ համակարգիչն էլ կա, իհարկե այդ համակարգիչը հեշտացնում է, բայց երևի գծագրելու ունակությունը նույնպես անհրաժեշտ է, այդպես չի թե։ Այո, միանշանակ ես համաձայն եմ ձեզ հետ, այո, իհարկե նախ եւ առաջ ընդունվողը, ասենք աբիտուրենտը, ամենաառաջի պայմանը, ինքը պետք է ուզի դառնալ մասնագետ, ինքը պետք է ուզի դառնալ դիզայներ, կամ կլինի ճարտարապետ, կլինի շինարար, դերականչի, իհարկե նա, բայց նաև իմ խորին համուզմամբ 16 տարեկան պատանի դպրոցից հետո, ես կարծում եմ սկզբունքայնորեն մի փոքր դժվար է իրեն ընտրել մի մասնագիտություն, որ ինք ամբողջ կյանքում կշահունակի եւ կհետեւի, այսինքն այդ տարիքում հասուն ձևով, գիտակի ձևով ընտրել մասնագիտություն, կարծում եմ այդ ընտրությունը մի փոքր ավելի մոտ է, այո, բարդ է, մեծ ավելի մարդուն, որոշ ճանապարհ անցած։ Ես դրա համար ասեցի նաև ծնողներին, որովհետև հաճախ ծնողներն են ուղորդում։ Այո, ծնողներ։ Հա, եւ եթե ծնողը տեսնում է այդ երեխայի մեջ, չգիտեմ, եթե կա ճաշակ, ինչ որ կա, այդ գծագրելու ունակություն, հետարքրություն, գուցե ինքը ուղորդի էլի այս առումով։ Շատ ճիշտ եք, ծնողի դերը իհարկե էստեղ մեծ է,
կան, որ սերնդափոխություն է, այսինքն ծնողները լինելով ճարտարապետներ, դիզայներներ, նախագծողներ, այդ միջավայրի մեջ մեծացած երիտասարդը ինքը արդեն իր գենոֆոնդի մեջ կրում է այդ շարունակությունը, որը կարծես ձեր դեպքում է դիսել։ Այո, այս դեպքում, այո, հայրս, ես ճարտարապետի ընտանիքից էի, հայրս Արսեն Մելիքյանը ճարտարապետ, եւ մեր ընտանիքում ես էլ իմ կրտսեր եղբայրներ շահունակեցինք մեր հայրիկի հետ ճանապարհը որպես ճարտարապետ նախագծողի։ Կան ընտանիքներ, որտեղ պարզապես նայում են ռեալ այսօր արդի մասնագիտություններին, որոնց մեջ միանշանակ դիզայնը, եւ դիզայնը միշտ է եղել արդի եւ նորարարական, միշտ ցանկացած ժամանակում, ասենք, այսինքն ինքը միշտ տենդենց ունի զարգանալու, ինքը չի կանգնում իր տեղում։ Եվ այդ առումով, բացի դրանից, մեծ աշխատանք է տարվում այսօր ճարտարապետության շինության Հայաստանի ազգային համալսարանի կողմից աբիտուրիենտների հետ կապված, այսինքն լինում են դասալսումներ, հրավերքներ, այցեր, ավագ դպրոցներ, քոլեջներ, համապատասխան կրթօջախներ, որոնք հարում են մեր մասնագիտությունը, դա կլինի նկարչական, կլինի արվեստին մոտ, հա, այսօր այդ շատ ակտիվ է այդ ամեն ինչը լինում, իրականացվում, եւ իրականացվում է հենց համալսարանի, հենց ֆակուլտետի անձնակազմի կողմից, պրոֆեսիոնալ մարդկանց կողմից, եւ դա տալիս է մեծ արդյունք, այսինքն ուսանողը, աբիտուրիենտը ինքը արդեն ոչ մի առանձին խորհրդի, ինքը կողմորոշվում է, կա սա, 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 եւ իարժե բացվում են դռները, եթե դու մոտ ես սրան, ապա սա սա է։ Հիմա պարոն Մելիքյան, այ ընդունվեց այդ երեխան, ասենք ինքը պատկերացնում է այ դիզայն, ասենք ընդհանուր դիզայն, հիմա այստեղ կա լանդշաֆտային դիզայն, կարծեմ կարծունաբերական չէ, եւ այլ, ասենք ինքը ընտրելու հնարավորություն ունի թե չէ, ասենք փոխելու, նա հենց միանգամից ընդունվում է, ասենք այդ նեղ լանդշաֆտային դիզայնի բաժին, թե նա ընդունվում է, հետո է ընտրում, այ ինչպես է սա, այստեղ մտածում եմ, որ գուցե ինչ որ մի քիչ ճկուն համակարգ է պետք, որ այ այդ նեղ մասնագիտացումը ինքը հնարավորություն ունենա հետո ընտրի, կամ մագիստրատուրայում զարգացնի, այսա ինչպես է արվում, է ասեմ սիրով, փոսքը վերաբերվում է դիզայն ֆակուլտետի մասին, ես կարող եմ ասել, որ դիզայն ֆակուլտետը այսօր ունի 3 կրթական ծրագիր, դա միջավայրի դիզայնն է, որը ընդգրկում է իր մեջ ինտերիերի, էքստերիերի դիզայն նախագծում, լանդշաֆտ, երկրորդը դա արդյունաբերական դիզայնն է, երրորդը դա գրաֆիկական դիզայնն է, այսինքն հայցորդը, աբիտուրիենտը ընդրում է համապատասխան ուղղվածությունը եւ առաջի 2 տարին սովորում է համընդհանուր ծրագրերով, այսինքն ընդ ծրագրի մեջ ընդգրկվում են նաև այն այս 3-ի բոլոր գումարային, հետո իրեն հնարավորություն է տրվում երկրորդ կուրսի ավարտին ընտրել իր նախասիրած, նախընտրած, այսինքն այդ հնարավորությունը տրվում, այո, միանշանակ, որտեղ ինքը իրեն լավ է դրսևորում, իհարկե դա կարևոր է, ես դա կարևորում, որտեղ ինքը իրեն լավ կդրսի, լավ է դրսևորի, որտեղ իրեն ինքը տեսնում է, իհարկե կան ներքին կանոնադրական կետեր, որոնք ես հիմա պարզապես ժամանակի առումով չմանրամասնեմ, որով պետք է համապատասխանի տվյալ ուսանողի անցած ճանապարից հետո, եւ այնուհետեւ ընտրի իր սիրված մասնագիտությունը, դա վերաբերում է բակալավրիատին, այսինքն մարդ կարող է պրակտիկ վերջում աշխատել, մագիստրատուրան միանշանակ պետք է եւ տարբերվում է բակալավրիատից այն առումով, որ դիմորդի մագիստրու, այսինքն մագիստրանտին արդեն հղկվում է գիտական նաեւ առումով, եւ այստեղ շատ կարեւոր է, որ ինքը հետո ապագայում միգուցե կշարունակի գիտականի ճանապարհը, միգուցե կընտրի դասավանդական այդ ոլորտը, եւ իր մասնագիտական ամփոփումը մագիստրատուրայից հետո լինում է ավելի ամփոփ, եւ իր հղկվածությունը նաեւ գիտաճանաչողական առումով, անալիզ անելու առումով եւ վերլուծական գիտական թեմաները կապելով պրակտիկ նախագծի հետ, իհարկե դառնում ավելի հղկված, եւ ֆակուլտետը հանձինս համալսարանի նաեւ տալիս է այդ հնարավորությունը 3 կրթական ծրագրերի հետ կապված, իսկ հնարավոր է, ասենք մագիստրատուրան, ասենք լինում են դեպքեր, որ
այլ մասնագիտությունից կան, ես չեմ ասում լրիվ հեռու մասնագիտությունից, բայց մոտ մասնագիտությունից, ասենք կան մագիստրատուրա մի փոքր մասնագիտությունը փոխելով, թե չի լինում։ Այո, մենք ունենք այդ փորձը եւ շահունակական այդ փորձը, որ հարակից, ինչպես նշեցիք, մոտ մասնագիտությանը, հարակից մասնագիտությունից, իհարկե մենք ունենք նաեւ ընդունելություններ մագիստրատուրայում, որոնք ընդեղ համապատասխան տարբերություններ են հանձնում առարկաների, որ արդեն համապատասխան են մեր բուհի առարկայական ցանկին, եւ շահունակում են այո մագիստրատուրայի ուսումը նաեւ հետագայում։ Պարոն Մելիքյան, հետարքիր է, այ դուք երիտասարդ եք իհարկե, բայց այն ժամանակ, երբ դուք սովորում էիք, այս IT ոլորտը, այսպես այս համակարգիչները այդքան զարգացած չէին, ինչքան այսօր, այդքան ծրագրեր չկար եւ այլն։ Հիմա շատ բան է փոխվել եւ դա ասենք այդ ուսանողները կարծես թե պիտի դա էլ յուրացնեն, որովհետև հիմա այնպես չի էլի, որ պիտի քանոնով այսպես գրեն ամեն ինչ դարել է համակարգչային, այդ հնարավորությունը ունի համասահմանը թե չէ, եւ դա սովորեցնում են թե չէ, այդպիսի ծրագրեր կան թե չկան, կան չէ, այ ծրագրերը սովորեցնում են թե չէ, ինչպես է միանշանակ։ Այո, ես միանշանակ դες այդ համաձայն եմ, ժամանակը շատ արագ է փոխվում, մոտեցումները և ինչ վերաբերվում էր նախորդ տասնամյակներին քանոն, մատիտ եւ այլն, այո, սա հիմա փոխարինումը համակարգիչը, բայց դրանից մասնագիտությունը չի տուժում եւ միանշանակ մասնագիտությունը չի տուժի, որտեղ վերջի վերջո այդ տաղանդավոր մարդը, բայց այդ գործիքը կարող է օգնել, չգիտեմ, որ նա շատ ավելի արագ անի, ավելի այդ հիմքը որակով լինի այս առումով։ Այ շատ լավ բառ օգտագործեցի, գործիք, դա միայն գործիք է եւ ոչ ավել, եւ մասնագետը պետք է դիրապետի մասնագիտությանը, որպես այդ գործիքով պարզապես աշխատի։ Իհարկե դա մեծ հնարություն է տալիս այսօր մասնագետին, իհարկե դա տալիս է ժամանակակից այն սահմանները, որը չկար օրինակ մի քանի տասնյակ առաջ, բայց այդ գործիքին էլ տիրապետելը պիտի սովորեցնել, ես այդ եմ մտածում, անշուշտ, անշուշտ ծրագրերով մեր համալսարանի վանձինս ֆակուլտետի դիզայնի միանշանակ ընդգրկված են արդեն մի քանի տարի, իհարկե մենք շահունակում ենք դա բարելավել, այն հիմնական ծրագրերը համակարգչային, որը կօգնի տվյալ մասնագետին շուկայում ու գրավել իր տեղը եւ սպարողին ներկայացնել այն որակը, որը սպարող այսօր արդեն սովոր է ստանալ եւ աշխարհում դա ընդունված է։ Համալսարանը, այո, դա ապահովում է առանց չափազանցության, ուզում եմ ասել, որ վերջերս նույնպես բացվեցին մի քանի համակարգչային լսարաններ ֆակուլտետում, որոնք զինված են եւ համալրված են ժամանակակից համակարգչերով, համակարգիչներով, նոր զինված են ժամանակակից ծրագրերով։ Դա մեծ աուդիտորիաներ են, որտեղ ուսանողը հնարավորություն ունի առաջի երկրորդ կուրսից, նույնա դաժե առաջի կուրսից մինչեւ 4-րդ կուրս, բակալավրիատի մասին է խոսքը, պայտապնը սովորի այդ ծրագրերը, կապված գրաֆիկականի հետ, հետո կապված տարածական, այնտեղ, այսինքն այդ ուսանողին այսօր այդ հնարավորությունը տևածը պարզապես լրիվ բաց ձևով, այստեղ շատ կարևոր է ճիշտ ընկալել եւ ճիշտ վերցնել այն գիտելիքը, որ այսօր համալսարանը տալիս, որտեղ պայմանները կան, արվեստանոցներից սկսած, համակարգչաներից, համակարգչային լսարաններից սկսած, լեկցիոն աուդիտորիաներից, գրադարանից, թվային անգամ։ Ես գիտեք, ուզում եմ մի բան նշել այ խոսքից մտքի շարունակությունը, որ ձեր բարձրացած հարցը իհարկե այսօր շատ ակտուալ է նաև համալսարանում, ինչ առումով, որ համալսարանը այսօր օր-օրի միակ թիրախային նպատակն այսօր տեսնում ուսումնական որակի ուսման, որակի բարձրացմանը, եւ անձինս ռեկտոր Եղիազար Վարդանյանի այսօր ամեն օր ցանկացած նիստերի օրակարգում, կլինի դա ներ ֆակուլտետային, կլինի դա անգամ ռեկտորատի կամ գիտխորհրդի նիստերում, առաջի օրակարգային հարցերից է ուսման որակի զարգացումը, բարելավումը, էլ ավելի լավ։ Եվ այս առումով ֆակուլտետը նույնպես միացել այդ քաղաքականությանը եւ մշակվում են նոր ուսումնական պլաներ նոր ուսումնական տարվա համար, այսինքն 22-23 տարվա համար, որտեղ մեծ տեղ գտել է նաեւ լանդշաֆտային դիզայնը եւ ավելի շատ խորացմամբ մագիստրատուրա հարթակում, այսինքն որպեսզի ուսանողը հիմնական պրակտիկ գիտելիքներից նաեւ անցնի այդ ոլորտ եւ ավելի մանրամասն փորձի ուսումնասիրել կապելով գիտության հետ, որտեղ վերջերս նախագիծը դա նաեւ գիտություն է,
եւ առանց գիտության արդյունքի նախագիծը։ Իսկ համասան, ասենք, այդ մագիստրատուրայից հետո հնարավորություն տալիս, ասենք, ասպիրանտուրայի զարգացման, թե չէ, ասենք, պաշտպանելու, ասենք, այդ համասան ունին հետ բուական կրթություն, դա երրորդ աշչանի կրթությունն է, բարձրագույն դա ասպիրանտուրան է։ Այսօր ցավոք սրտի դիզայն մասնագիտությունը դեռ չունի համապատասխան վարկանիշը գիտական, և շատ անգամ այսօր դիզայներները ցանկության դեպքում պաշտպանվում են արվեստագիտության ոլորտում, ստանալով արվեստագիտության տեխնացուի կոչումը, բայց ես մեծ հույս ունեմ, որ այո, մոտ ապագայում նաև այդ հարցը կլուծվի, այդ հարցը գիտական բանով կլուծվի։ Հիմա կանգ, ասենք, նորից այն երիտասարդներին, որ ուզում են ընդունվել, ինչ առարկա են քննություն տալիս ձեզ մոտ, ասենք, ընդունելությանը, ինչ պարապեն։ Պարապում են երկու առարկաներ են հիմնականում ներբուականը, դա գծագրությունն է եւ նկարչությունը, գծանկարը, որտեղ համապատասխան նատյուրմորտներ են նկարում, իսկ հայոց լեզուն գալիս է դպրոցից այդ։ Դպրոցից է գալիս, ուրեմն դա պարապում են։ Այո։ Հիմա ինչ շատ հետարքիր է, որ սովորաբար այս մասնագիտություններում միշտ էս սերային մեծ տարբերություններ էր լինում առաջ, ասենք, կար մասնագիտություն, որ տղաները 90% էին, աղջիկ հետ կա մասնագիտություն, ցավոք նույն էս մեր ասպարեզում ժուրնալիստիկայի, հիմա նայում ես, ասենք, աղջիկներ են 90% և ավելին, այդ ձեզ մոտ ինչպես է, ասենք, էս հավասար է, թե էլի տղաներն են շատ, ինչպես առաջ աղջիկ, թե էս ինչպես է։ Գիտեք, լավ արծե։ Այո, բնավ վերջի տարիներին, նախորդ ներողություն տարիներին աղջիկների թիվը ավելի շատ էր, ավելի շատ անհամեմատ շատ էր տղաների, բայց հետարքիր է, ինձ թվում էր ընդհակառակը պիտի լինի, չէ, հավատացեք, աղջիկներին ավելի շատ էր եւ տղաները շատ քիչ թիվ էին կազմում, հաշվի առնելով նաեւ հիմնական ծառայությունները, տարեկետում վերցնում են եւ անձնված ուժերի մասնային ծառայություն, բայց վերջի տարիներին մենք ունենք տենդենց, որ տղաների թիվը բավական շատացել է, իհարկե չի հասնում աղջիկների թվին, բայց իր տոկոսային առումով բավական հետաքրքրություն է առաջացել նաև տղաների շուրջ, և գիտեք, որ ասում են նախագծային ոլորտը դա տղամարդու, հա, այսպես է ինձ մտածում, այսպեսի մի բան կար, մտածում էի, որ տղաները պետք է շատ լինեն, բայց հավատացեք, չէ, աղջիկները ավելի մեծ քաջությամբ, ավելի աշխատասեր, աշխատասիրությամբ, այո, մտնում են, որովհետև նախագծումը դա նաև շինարարություն է, դա նաև փոշոտվել է, դա ես դա նկատի ունեմ, այո, բայց հավատացեք, որ աղջիկները այդ առումով ավելի ակտիվ են և շատ խիզախաբար են մոտենում, որովհետև դա ես համարում եմ, այո, դա մի քիչ ամոթ տղաներին, որ այսպես այդ հարցում ավելի պասիր են, տղաները համեստ են ավելի այդ առումով, ինչ ասեմ, ուղղակի իսկապես ես մտածում, որ այս մասնագիտության կարիքը, որ մենք նայում ենք մեր շուրջը, շատ ունենք, ես կուզեի, որ այդ կարևորության գիտակցումը էլ ավելի մեծանար, որ մենք իսկապես կարիք ունենայինք մասնագետների միշտ, որ լսելու նրանց խոսքը, որտեվ և մեր քաղաքները, չգիտեմ, բնակավայրերը ընդհանրապես կլինեին ավելի հաճելի, չգիտեմ, ապրելու համար, և աչքի համար, և չգիտեմ, առողջության համար, ու դրա կարիքը Հայաստանում շատ կա, ուրեմն եթե այդ կարիքը կա, այդ մասնագետների կարիքն էլ շատ կա, ուղղակի Աստված տա, որ այդ կարիքը իսկապես զգան, թե իշխանությունները, թե, չգիտեմ, հասարակությունը, և եթե մենք այդ կարիքը զգանք, այս մասնագիտությունից մենք շատ կարող ենք օգտվել, այդպես է, չէ՞։ Միանշանակ, և գիտեք ինչ, հետարքիր մտքի ես, ուղղակի ես այս ամփոփում եմ, ինչի, որտեղ ինձ ասում են, այսպես մի րոպե է մնում, կես րոպե, ես շատ շնորհակալ եմ, որ եկաք, ես կարծում եմ, որ մենք ավելի շատ լանդշաֆտայինին այսպես կենտրոնացանք, բայց կարելի է նաև, ինձ թվում է, շատ հետարքիր կլինի արդյունաբերական դիզայնը, հետո կխոսենք այդ մասին։ Շնորհակալ եմ նույնպես։ Ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանի դիզայնի ֆակուլտետի դեկան, ճարտարապետության տեխնացու պրոֆեսոր Արտաշես Մելիքյանն էր, ում հետ զրուցեց Ստեփան Զաքարյանը, կհանդիպենք.